Հայաստանի Հանրապետության ոստիկանությունն ապրիլի 16-ին նշում է իր մասնագիտական տոնը՝ ոստիկանի օրը։ Նշում է հպարտության, արժանապատվության, պատասխանատվության զգացումով, որպես երկրի պետականաստեղծ կառույցներից ու հիմնասյուներից մեկը, որը դարից ավելի ծառայում է իրավակարգի և քաղաքացու պաշտպանության առաջնագծում։ Տոնական հանդիսությունները մեկնարկեցին առավոտյան։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Յոսիպյանի գլխավորությամբ ոստիկանության կոլեգիայի անդամները, բարձրաստիճան սպաները, վետերաններն ու հյուրերը ծաղկեպսակներ ու ծաղիկներ խոնարհեցին Արամ Մանուկյանի և իրավակարգի զինվորի հուշարձաններին, հարգանքի տուրք մատուցելով ոստիկանության համակարգի հիմնադիր գործիչներին և ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված զինակիցներին։ Հայաստանի Հանրապետության վարչապետին զեկուցում եմ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պատվոպահական խումբը Հայաստանի Հանրապետության ոստիկանության 101-րդ տարեդարձի կապակցությամբ շարված է։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ծառայողներ, ողջունում եմ ձեզ։ Ողջույն Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ։ Ոգեշնչման առողջությանը հաջորդեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության պատվոպահակախմբի ցուցադրական ելույթը, որին ներկա էին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի և Արցախի Հանրապետությունների տարբեր գերատեսչությունների, զինված ուժերի, իրավապահ մարմինների ղեկավարներ, բարձրաստիճան սպաներ, հյուրեր։ Տոնական օրը շարունակվեց հանդիսավոր նիստով։ Ոստիկանության քայլերքի ներքո դալիճ բերվեցին Հայաստանի Հանրապետության ու ոստիկանության դրոշները։ Հնչեց Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը։ Հանդիսավոր նիստի սկզբում ոստիկանության անձնակազմին տոնի արթիվ շնորհավորանքի խոսք հղեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության հարգարժան պետ, Հայաստանի Հանրապետության ոստիկանության հարգելի ծառայողներ, թույլ տվեք նախ շնորհավորել ձեզ և մեզ բոլորիս Հայաստանի Հանրապետության ոստիկանության օրվա կապակցությամբ։ Ուղիղ մեկ տարի առաջ այսօրը մենք կրկին իրար հետ էինք, սակայն փշալարերի տարբեր կողմերում, և ես այդ օրը շատ նշանային եմ համարում Հայաստանի Հանրապետության ոստիկանության և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարաբերությունների մեջ, որովհետև բացի այն, ինչ երևում է էկրաններից կամ ակնհայտ է ինչ հետևություն մենք կարող ենք անել այդ օրվանից։ Այդ օրվանից մեր հետևությունը այն էր, որ այդ ողջ գործընթացը, երբ տեղի ունեցավ ըստ էության, հակասության մի շատ արտահայտիչ ակցիա, այդ ամենի մեջ չկար ոչ մի կաթիլ և ոչ մի հատի կատելություն։
Եվ ես հենց այս առումով եմ նշանավոր եւ նշանային համարում այդ օրը եւ կարծում եմ, որ դա սկիզբն է մի նոր բովանդակության Հայաստանի Հանրապետության ոստիկանության եւ քաղաքացիների հարաբերությունների այն առումով, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանության գործողությունները ատելություն չպետք է արտահայտեն եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության գործողությունները ատելություն չպետք է առաջացնեն։ Ընդհանրապես հասկանալի է, որ ոստիկանությունը իրավապահ մարմին է, ուժային մարմին է եւ աշխարհի ամենաժողովրդավարական երկրներում նույնիսկ երբեմն ցավոք սրտի ոստիկանությունը ստիպված է լինում դիմել ինչ-ինչ ուժային գործողությունների, բայց կարևոր է ընդգծել, որ ոստիկանության գործողությունները չպետք է առաջացնեն ատելություն եւ ոստիկանության գործողությունները չպետք է լինեն ատելության դրսեւորում, եւ ես կարծում եմ, որ վերջին ամիսների ամենամեծ ձեռքբերումը կարող ենք հենց դա համարել, երբ ատելությունը որպես հարաբերությունների հատկանիշ ընդհանրապես դուրս է եկել ոստիկանության եւ հասարակության հարաբերություններից, ընդհանրապես դուրս է եկել իշխանության եւ հասարակության հարաբերություններից։ Ընդհանրապես մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, որ ոստիկանությունը իրավապահ մարմինները եւ ոստիկանությունը հատկապես մեր պետականության հենասյուներից է։ Անկախ ամեն ինչից ոստիկանությունը պետականության հենասյուն է, եւ մենք պետք է այս իրողությունը շատ հստակ եւ միանշանակ գիտակցենք եւ արձանագրենք, որ ոստիկանության գործառույթների բարձր մակարդակի իրականացումը առաջին հերթին վկայությունն է պետության բարձր մակարդակի։ Եվ ես հույս ունեմ, որ ահա այս հանգրվանում նոր Հայաստանում ոստիկանությունը իսկապես նոր բովանդակություն կստանա, ոստիկանությունը նոր կերպար կստանա եւ ոստիկանությունը նոր անելիքի մեջ կդրսեւորվի, եւ այդ անելիքը չի լինի քաղաքական որևէ ուժի, քաղաքական որևէ թիմի կամ որևէ անձի ծառայելը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը պետք է ծառայի սահմանադրությանը, օրենքին եւ ժողովրդին։ Եվ ես համոզված եմ եւ ես տեսնում եմ, որ այսօր ամեն ինչ հենց այդպես էլ տեղի է ունեն։ Այսօր ամեն ինչ չէ, որ կատարյալ է, բայց մենք գնում ենք միանշանակ ճիշտ ճանապարով, մենք գնում ենք վստահ այդ ճանապարով, եւ մենք այդ ճանապարհը շարունակելու ենք, եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ձգտումը պետք է լինի հասնել կատարելության։ Իհարկե դժվար է ասել այդ նպատակին երբևէ որևէ մեկը հասնում է թե չէ, բայց այդ ճանապարհով առաջ գնալը արդեն մեծագույն առաքելություն է եւ մեծագույն հաջողություն։ Ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության ոստիկանության բոլոր ծառայողներին շնորհավորել այսօրվա կապակցությամբ։ Ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության ոստիկանության բոլոր ծառայողներին շնորհակալություն հայտնել իրեն ծառայության համար։ Ես ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել եւ շնորհավորել Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի այն ծառայողներին, ովքեր այսօր հերթապահություն են իրականացնում, մարտական հերթապահություն են իրականացնում եւ պաշտպանում են Հայաստանի Հանրապետության սահմանները։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն ոստիկաններին, ովքեր իրենց գործողություններով կյանքեր են փրկում, ովքեր իրենց գործողություններով իրավունք են պաշտպանում, ովքեր իրենց գործողություններով օրինականություն են պաշտպանում, պետականություն են պաշտպանում, ժողովուրդ են պաշտպանում եւ ապագա են պաշտպանում։ Ես համոզված եմ, որ մենք այսօր ունենք հենց այսպիսի ոստիկանություն, եւ այս առաքելության մեջ ամեն օր ոստիկանությունը պետք է ձգտի ավելիին, ամեն օր ոստիկանությունը պետք է ձգտի կատարելության։ Եվ ուրեմն կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը։ Շնորհակալ եմ։ Այնուհետև Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը պետական պարգևներ հանձնեց խրախուսանքի արժանացած ոստիկանության մի խումբ ծառայողների։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության մասնագիտական տոնի արդիվ ոստիկանության անձնակազմին, վետերաններին, ոստիկանական ընտանիքներին շնորհավորանքի ջերմ խոսք հղեց ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը։
Հայաստանի Հանրապետության ոստիկանության կոլեգիայի անունից եւ անձամբ շնորհավորում եմ մեր մասնագիտական տոնի ոստիկանության 101-րդ տարեդարձի արդիվ։ Մեկ դարից ավելի Հայաստանի ոստիկանությունը ոչ միայն հանցավորության դեմ պայքարի ու հասարակական կարգի պահպանության առաջնագծում է, այլև գործով է հաստատագրել մեր պետության հիմնասյուներից մեկը լինելու իր առաքելությունը։ 20-րդ դարի սկզբին հայոց անկախ պետականության վերահաստատման առաջին իսկ օրից ոստիկանությունը և երկրի ներքին անվտանգության երաշխավորն էր և մասնակցում էր սահմանների պաշտպանությանը և համակարգում հանրային կյանքի մի շարք կարևոր ոլորտներ։ Սա պայմանված էր պատմական առանձնահատկություններով և այդ ահռելի պատասխանատվության առումով խորհրդանշական է, որ ներքին գործերի համակարգի ղեկավարումը ստանձնեց Հայաստանի Հանրապետության հիմնադիր Արամ Մանուկյանը։ Այդպես է, ոստիկանությունը բոլոր ժամանակներում պատասխանատու է երկրի ներքին անվտանգության համար, պատասխանատու է հանրության անդորի քաղաքացու ապահության համար, այդպես էլ կայացման 20-ական թվականներին, դժվարին 30-ականներին, պատերազմական 40-ականներին, այդպես էլ 90-ականներին, երբ վերականգնվեց Հայաստանի ինքնիշխանությունը և ոստիկանությունը առաջին պետական կառույցն էր, որի կանոնավոր ստորաբաժանումները աշխարհազորի հետ ուսուսի պաշտպանում էին երկրի սահմանները, զուգահեռ ապահովելով պետության ու հասարակության ներքին անվտանգությունը։ Այդպես է 2018 թվականին, երբ ոստիկանությունը հավատարի մնաց իր առաքելությանը հանուն երկրի անվտանգության, քաղաքացու իրավունքների և նոր Հայաստան կերտելու համաժողովրդական կամքին։ Սա պատմական դրվագ չէ, այլ գոյության ու գործնեայության կետ։ Ոստիկանությունը այնտեղ է, որտեղ երկիրն ու քաղաքացին ունեն իր կարիքը։ Այսօր էլ ոստիկանության զորքերը հավաք սերնդի օրինակով և ավանդույթով հայրենի սահմանների պաշտպանությունը զուգորդում է հասարակական կարգի ապահովման գործառույթի հետ։ Ոստիկանությունը որպես պետական հիմնասյուն միշտ համակար է ժամանակի պահանջին ու հանրային զարգացումներին, մշտական կատարելագործման ընթացքի մեջ և ապագային միտված, մշտապես արձագանքող արդիականացման հրամայականին և ամենակարևորը մի ժողովրդի կողքին, որովհետև մեր գերխնդիրը հասարակության անվտանգության ապահովումն է ու մարդու իրավունքների պաշտպանությունն է։ Իսկ ամենաթանկ գնահատականը հանրության հավատն ու վստահությունը ոստիկանության հանդեպ։ Ոստիկանությունը բազմից է առերեսել բարդագույն իրավիճակներին, ունեցել ենք ծանր կորուստներ, անդառնալի զոհեր, բայց ավելի ամրացած ենք ելել այդ վիճակներից, առավել պրոֆեսիոնալ, առավել արդյունավետ, այսօր կարող ենք ասել առավել վստահելի։ Սա ոչ թե մեր ինքնագնահատականը, այլ հասարակության գնահատանքը։ Ինչի վկայություն են այսօրվա հանրային աննախադեպ աջակցությունը ու օժանդակությունը ոստիկանությանը։ Եվ մեր մասնագիտական ու մարդկային խնդիրն է, ավելի մեր պատվի խնդիրն է, հուսախաբ չանել մեր համակարգացիներին, ոչ մի քայլ չնահանջել գլխավոր մարտահրավերների, կոռուպցիայի, կաշառակերության, այլ առատավոր երևույթների դեմ ազնչում պայքարի, մարդու իրավունքների և անվտանգության պաշտպանության, պետության կայունության ու հասարակական կարգի պահպանման մեր առաջնագծից։ Նահանջը, հանրության ուսախապությունը, քաղաքացու վստահության կորուստը դավաճանություն կլիներ։ Մենք չենք կարող դավաճանել մեր առաքելությանը, կոչմանը, համազգեստի, պատվին։ Ուստի, գնահատելով ձեր բերումները, նաև մեր աշխատանքում դերևս արկա թերացումներն ենք տեսնում։ Եվ բոլորիս խիստ ու անհանդուրժող ենք, անելով ամեն ինչ, դրանք ժամ առաջ վերացնելու և ոստիկանական ծառայության նոր մակարդակի հասնելու համար։ Համոզված եմ, որ կարողանալու ենք ամրապնդել հասարակության վստահությունը մեր անդեպ, գնալու ենք մշտական բարեփոխման ճանապարհով, շարունակելու ենք ազնագազմի մասնագիտական ու մարդկային որակների կատարելագործումը, նյութատեխնիկական բազայի ամրապնդումը, նոր ոստիկանի ձևավորման ընթացքը։ Եվ ըստ այն, որ հաջողելու ենք, որովհետև մեկ ընտանիք ենք, ոստիկանական մեծ ընտանիք, որի յուրաքանչյուր անդամ հստակ դիտակցում է իր բաժի պատասխանատվությունը, այս մեծ առաքելությունը կյանքի կոչելու գործում։ Եվ այսօր այդ մեծ ընտանիքի մասնագիտական օրն է, ոստիկանության տոնն է։ Շնորհավորում եմ բոլորիդ ու բոլորիս տոնի արդիվ։ Խոնարհում եմ ծառայական պարտքը կատարելիս զոհված մեր զինակիցների պայծառ հիշատակի առաջ։ Շնորհավորում եմ ու շնորհակալ եմ նրանց հարազատներին, որ կենդանի են պահում մեր հերոսների հիշողությունը և սխրանքը։ Շնորհավորում եմ ոստիկանական ընտանիքներին և մաղթում, որ միշտ հաջողան ծառայությունից վերադարձող հարազատների տեսությանը։ Շնորհավորում եմ մեր վետերաններին, որոնք փորձառությամբ և եռանդով այսօր էլ մասնակից են մեր մեծ գործին։ Շնորհակալ եմ ոստիկանության անձնակազմին պրոֆեսիոնալ և արժանապատիվ ծառայության համար։ Պարոն վարչապետ, թույլ տվեք ոստիկանության ողջ անձնակազմի անունից շնորհակալությունս հայտնել ձեզ համակարգի խնդիրները մշտապես ուշադրության կենտրոնում պահելու,
մեզ ցուցաբերած ամենօրյա աջակցության եւ օժանդակության համար։ Շնորհակալ եմ իրավակարգի պահպանության ոլորտում աշխատող մեր բոլոր գործընկերներին պրոֆեսիոնալ փոխմբռնման ու սերտ համագործակցության համար։ Շնորհակալությունս եմ հայտնում Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետինքից հասարակական խորհրդին, զանգվածային լրատվության միջոցներին, հասարակական կազմակերպության ներկայացուցիչներին, համատեղ աշխատանքի քաղաքացու խոսքը մեզ հասցնելու, հասարակություն ոստիկանության հետադարձ կապի ապահովման ուղղված մշտական ջանքի համար։ Առանձնակի շնորհակալ եմ մեր համակարգացիներին, ոստիկանության հանդեպ վստահության, օրինականության հաստատման գործում ցուցաբերված գործնական աջակցության, մեծ հավատի համար, որը ոստիկանության բարեփոխման կարևորագույն ազդակն ու բաղադրիչն է։ Մաղթում եմ բոլորին հավատ, կամքն ու զորություն, անահաճ ու անզնվեր շարունակելու մեր մեծ առաքելությունը հանուն պետության, հասարակության մարդու։ Բարի ծառայություն, շնորհակալություն։ Ոստիկանության օրվա արթիվ շնորհավորանքի խոսք ասաց և համակարգի ձևավորման ընթացքին անդրադարձ արեց Հայաստանի Հանրապետության վետերանների խորհրդի նախագահ Գրիգորի Աբովյանը։ Մասնագիտական տոնի արթիվ ոստիկանության անձնակազմի շնորհավորական ուղերձներ հղեցին և ծառայության մեջ աչքի ընկած ու խրախուսանքի արժանացած ոստիկաններին պարգևներ հանձնեցին Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, Ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը, Արդարադատության նախարար Արտակ Զեյնալյանը, Արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանը, Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը, Քնչական կոմիտեի նախագահ Հայկ Գրիգորյանը, Հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանը, Արցախի Հանրապետության ոստիկանության պետ Իգոր Գրիգորյանը։ Ոստիկանության մասնագիտական տոնի արթիվ տարբեր կառույցների, գերատեսչությունների և ծառայությունների ղեկավարների հրամաններով խրախուսանքի են արժանացել ոստիկանության ևս 83 ծառայողներ, որոնց պարգևներն արդեն իսկ հանձնվել են։ Հանդիսավոր նիստի ավարտին հրապարակվեցին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հրամանները ծառայության մեջ աչքի ընկած մի շարք ոստիկանների խրախուսելու մասին։ Պարգևները հանձնեց ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը։ Ոստիկանության պետի հրամանով ծանր և առանձնապես ծանր հանցագործությունների բացահայտմանը գործուն աջակցություն ցուցաբերած մի խումբ ոստիկանների հանձնվեցին պարգևավճարներ։ Ոստիկանության պետ Վալերի Օսիպյանի հրամաններով պարգևատրվել են ոստիկանության ևս 346 ծառայողներ և 34 վետերաններ, պարգևավճարներ են հանձնվել 16 ծառայողների։ Հանդիսավոր նիստի ավարտից հետո Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու հյուրերը ոստիկանության պետ Վալերի Օսիպյանի ուղեկցությամբ ծանոթացան ոստիկանության թանգարանի և կազմավորվող պարեկային ծառայության նոր համազգեստի նմուշներին։ Ոստիկանության օրվան նվիրված հանդիսություններն ամփոփվեցին ոստիկանության զորքերի պատվո պահակախմբի և նվագախմբի հանդիսավոր երթով մայրաքաղաքի փողոցներով, հյուսիսային պողոտայում կազմակերպված ֆլեշմոբով, Հանրապետության հրապարակի ցուցադրական ելույթով ու տոնական համերգով Ազատության հրապարակում։
Ապրիլի 15-ին Հայաստանի Հանրապետության նախագահական նստավայրում տեղի ունեցավ պարգևատրման հանդիսավոր արարողություն։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրերով ոստիկանության օրվա արթիվ իրավակարգի ամրապնդման հասարակական կարգի պահպանության գործում ներդրած ավանդի և ծառայության ընթացքում ցուցաբերած նվիրումի համար ոստիկանության մի խումբ ծառայողներ արժանացել են պատվավոր կոչման ու պետական պարգևների։ Շնորավորելով պարգևատրմանը ներկա ոստիկաններին և իդեմս նրանց համակարգի բոլոր աշխատակիցներին, Հանրապետության նախագահը մասնավորապես նշեց, որ իրավապահ համակարգը պետության հենասյուներից է, իսկ ոստիկանությունը այդ համակարգի կարևորագույն մասն ու առանցքը։ Ընտրելով ոստիկանի մասնագիտությունը, դուք ընտրել եք օրենքին ու օրինականությանը ծառայելու, օրենքն ու կարգ ու կանոնը պաշտպանելու, պետությանն ու քաղաքացուն ծառայելու դժվարին ճանապարհը, ընդգծեց Արմեն Սարգսյանը, եւս մեկ անգամ շնորհավորելով ոստիկանության ծառայողներին ու համակարգի աշխատակիցներին ոստիկանության օրվա արթիվ, մաղթեց առողջություն, հաջողություններ և անվտանգ ծառայություն։